Քիչ ծախսելը 2026 թվականի ամենախելացի ներդրումային քայլերից է։ Վերջերս սոցցանցերում բավականին մեծ տարածում է գտել frugal chic թրենդը, որը բառացիորեն թարգմանելով նշանակում է խնայողական շքեղություն։ Սա միայն նորաձևության և էսթետիկայի մասին չէ և արտացոլում է ավելի խորը փոփոխություն, անցում դեպի ավելի գիտակցված ֆինանսական վարքագիծ։ Հաշվի առնելով, որ այսօր սպառման հնարավորություններն ուղղակի անսահմանափակ են, խնայելը ոչ թե սահմանափակում է, այլ հնարավորություն, որը նշանակում է գիտակցված ընտրություն։ Այսինքն կրճատել ծախսերը և կենտրոնանալ այն ամենի վրա, ինչը տալիս է իրական արժեք։ Երկարաժամկետ մտածողություն։ Առաջնահերթություն տալ այն հնարավորություններին, որոնք ժամանակի ընթացքում բազմապատկվում են։ Կապիտալի նպատակային բաշխում։ Իրականացնել ներդրումներ պորտֆելի տարբեր ակտիվներում։ Հիշենք նաև, որ խնայած կապիտալը այն կապիտալն է, որը կարող է աշխատել։ ԵՒ երկրորդ, երկարաժամկետ արժեքը միշտ ավելին է, քան կարճաժամկետ հայփը։ 2026-ի խելացի ներդրումը միայն այն մասին չէ, թե որտեղ եք ներդնում ձեր գումարը, այլ այն մասին, թե որտեղ եք ընտրում չծախսել այն։